Մուշեղ, Վահան, Նաթան, Կիրակոս, Հայկազուն, Մակար, Հովնան, Սրբազանները և Մովսես Քահանա Սահակյանը քննչական կոմիտե են հրավիրվել։ Նրանք մեղադրյալի կարգավիճակ ունեն, իբր խոչընդոտել են կամ չեն կատարել դատարանի ակտը։ Գործի վերաբերյալ որևէ բան չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ սա ամբողջովին ապօրինի գործ է։ Չեմ կարող այդ նյութերի մասին խոսել, որովհետև արգելել են խոսել։ Գրեթե 2 ժամ հարցաքննվել են Մակար և Հովնան սրբազանները, բայց չեն կարող ասել։ Արդյոք Մասյացյոտնի թեմի նախկին առաջնորդ կարգալույծ Գևորգ եպիսկոպոս Սարոյանին առնչվող դատական ակտն է այս մեղադրանքի հիմքում։ Մասիսի դատարանն է արգելել մայրաթորին քայլեր անել, որոնք կարող են խոչընդոտել եպիսկոպոս Սարոյանին իրականացնել թեմի առաջնորդի պարտականությունները։ Այդ պարտականությունից Սարոյանը զրկվել էր Փաշինյանի հակաեկեղեցական արշավին միանալուց և Վեհարանի դեմ երկրորդ արշավանքից հետո։ Ավելի ուշ մայրաթորի գերագույն հոգևոր խորհուրդը Սարոյանին զրկեց եպիսկոպոսական կարգից, քանի որ նա վիճարկել է Մասյացյոտնի թեմի առաջնորդի պաշտոնից ազատվելու և մայրավանք վերադառնալու վերաբերյալ հայրապետական տնօրինությունը։ Հակականոնական որևէ գործողություն չեն արել։ Իսկ ովքեր որ ասում են հակականական, թող մեկ փաստակ դրեն։ Մենք ուխտ ենք կարել անվերապահ հնազանդություն ամենայն հայոց հայրապետին, ով կլինի հայրապետ այդ ժամանակ, մենք պետք է ենթարկվենք եւ հնազանդության ուխտը պահենք։ Չգիտեմ ով ոնց է մտածում ինչ անում, մեր կարգավիճակը ուխտով է եւ այդ ուխտը մենք ընկել ենք Աստծո հետ եւ Սուրբ Էջմիածնի հետ եւ մեր ազգային պայմանագիր չունենք։ Մեր աշխատանքային պայմանագիր չի, մեր հոգեվոր ծառայություն։ Քննչական կոմիտե կանչված 7 եպիսկոպոսները Գերագույն հոգևոր խորհրդի անդամներ են։ Առավոտյան ոստիկանությունից են ծանուցում ստացել քննչական կոմիտե ներկայանալու համար։ Աբսուրդ է, մեր երկրում հանցագործներ չկան։ Իսկ Տեր Մովսես Քահանա Սահակյանը խորհրդի քարտուղարն է, որևէ ազդեցություն չունի խորհրդի որոշումների վրա։ Ես որոշում կայացնող մարմին չեմ։ Ես որոշում չեմ կայացնում եւ որևէ ձև իմ ձայնը այնտեղ չի լսվում։ Ինչի համար են մեղադրում Տեր Մովսեսին, չի կարող ասել։ Փաստաբանները կասեն, էլի։ Բայց ասում է, ամբողջ գործընթացը տեղավորվում է Փաշինյանի հակաեկեղեցական արշավի մեջ։ Սա միանշանակ հակաեկեղեցական շարժման շրջանակներում տեղավորվող գործընթաց է։ Ակնհայտ է, որ սա հերթական միջամտությունն է եկեղեցու ներքին գործերին, ասում է մայրաթորի փաստաբան Արա Զոհրաբյանը։ Գերագույն հոգևոր խորհրդի անդամներին քրեական գործերով հետապնդելու նպատակը փաստաբան Արմինե Ֆանյանի կարծիքով եպիսկոպոսած ժողովը տապալելն է։ Եպիսկոպոսած ժողովը տապալելու հերթական փորձն է, որովհետև ըստ էության Գերագույն խորհրդի անդամներին ստացվում է, որ արգելելու են լքել Հայաստանի Հանրապետության սահմանը, ինչը արդեն ինքնին խոչընդոտ է լինելու, որպեսզի նրանք մեկնեն եւ մասնակցեն այդ ժողովին։ Քննիչը բացակայելու արգելք է կիրառել Հովնան սրբազանի նկատմամբ։ Սա նշանակում է, որ նա չի կարող փետրվարի 16-ից 19 Ավստրիայում մասնակցել եպիսկոպոսած ժողովին։ Մակար Սրբազանին արգելված է ասել, թե ինչ սահմանափակում է կիրառվել իր համար։ Հիմա դուք Ավստրիա մեկնելու եք։ Չգիտեմ։ Ձեզ չբացակայելու արգելք կա։ Չգիտեմ։ Կտրեցի, որ այդ հարցերին չարադառնա։ Թերեզա Կադաևչյան, Աննա Գյուլնազարյան, Նուրայ Շարբաթյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։